Խաղաղ պայմաններում զոհված ինձարայողների մայրերից որևէ մեկը, ում նկատմամբ բռնություն էր կիրառվել նախորդ շաբաթվա ակցիայի ժամանակ, այսօր նախագահականի մոտ չէր։ Իսկ մի քանի տասնյակ քաղաքացիները, որոնց միացել էին իրավապաշտպաններ ու պատգամավորներ, այս կերպ իրենց վրդովմունքն էին արտահայտում որդեգորոս մայրերի նկատմամբ ոստիկանական կոպիտ վերաբերմունքից։ Սա առաջին դեպքը չէ, երբ ոստիկանությունը ձեռքերին ազատություն է տալիս այն մարդկանց նկատմամբ, ովքեր սկի մեջ են, ովքեր վիշտ ունեն և իրավունք ունեն իրեն ձայնը բարձրացնելու։ Դարել է ոստիկանական բռնապետություն։ Հասմիկ Հովանիսյանի որդին Արտակը ևս զոհվել է խաղաղ պայմաններում։ Չնայած կա դատավճի, նա գտնում է, որ մեղավորները չեն պատժվել։ Բանակային սպանությունները դարել են ևս բիզնեսի միջև։ Ցանկացած սպանված զինվորի ու սպայի վրա նրանք փող են աշխատում։ Այս ամենի համար պատասխանություն են գրում ղեկավարները, հենց նույն զորամասերի ղեկավարները, չգիտեմ, սպաներ։ Ակցիայի ընթացքում միջադեպ տեղի ունեցավ, երբ մասնակիցներին մոտեցան մի խումբ երիտասարդներ։ Եթե մարդը ասենք օգոստոսի իրադարձություններից հետո դուրս էր եկել, ադրբեջանցուց ներեգություն էր խնդրում, այսօր հանկարծ հայտնվել է զինվորի մոր կողքին, զինվորի մոր շահերը պաշտում, այդ որ տրամաբանության մեջ է տեղավորում, խնդրում եմ ինձ ասեք։ Երիտասարդները չցանկացան ներկայանալ ու հեռացան հայրենասիրական երգեր երգելով։ Ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին ազգային ժողովի շենքի մոտ, որտեղ հերթական ակցիան էին անցկացնում նաիրիցիները։ Ակտիվիստ Վարդգես Գասպարին փորձեց պաստառ փակցնել ազգային ժողովի ճաղավանդակին, սակայն ոստիկանները թույլ չտվեցին։ Օրենք ասեք, ինչու՞ չի կարելի։ Այսքան գրագիտություն չունեք, բայց կարծես մենք փող ենք տալիս, ձեզ գրագիտ սովորեք, որ գրածեք օրենք սովորեք։ Այլ միջադեպեր չարձանագրվեցին։